հաղթել, ցանկանում եք երկիրը փրկել, մենք էլ ենք դողացել։ Ուրեմն մենք միասնական պետք է լինենք, ու ոչ թե բեմահարթակից, այլ իրեր այսպես կանգնած, որովհետև մենք բոլորս մի մարմին ենք, բոլորս իրար հետ նույնպես մտածում ենք եւ մի նպատակ ունենք։ Ու հենց տենց կդառնանք իրապես, հաղթանակը մի անգամից մեզ կտրվի։ Վստահ եղեք, որ կտրվի։ Ուրեմն վաղը նույնպես, նույն ժամին, էլի հավաքվում ենք ստեղ, ինչքան կարող ենք շատ, խնդրում եմ ժողովուրդ, մի ընկճվեք, մի դադարեցրեք պայքարը։ Ես տեսնում եմ ձեր բոլորի աչքերից, որ դուք չեք պատրաստվում դադարեցնելու։ Մի մտածեք, որ գալով ստեղ մենք ոչինչ չենք անում, մենակ որ գալիս ենք ստեղ արդեն անում ենք։ Իսկ հիմա տեսեք այդ մեր ընկերները, զինվորականները, ոստիկանները, տեսնում եք ինչքան խաղաղում, որտեղ իրանք էլ են այդպես։ Դուք մի մտածեք, որ իրանց մեծ մասը չի մտածում այնպես, ինչպես մենք, բայց իրանք ուզում են նույնպես վստահ լինեն հաղթանակի մեջ, որտեղ բոլորը ապրում են։ Մի պահանջեք ոչ մեկից ոչինչ, եթե դուք դրան պատրաստ չեք ինքներդ անելու։ Ուզում եք նվիրում, ինքներդ նվիրվեք։ Ուզում եք գաղափարի պայքար, ինքներդ այդ պայքարին նվիրալ եք։ Ուզում եք ուժեղ պայքար, դուք ինքներդ այդ ուժը ունեցեք։ Ումից ինչ պահանջում եք, առաջինը դուք ձեզանից պահանջեք։ Կամք ունեցեք, կամք ունեք, ուրեմն վստահ եղեք, ուժի կողմը գալիս են բոլորը։ Ուժը դա ծեծ ու ջարդը չի, ուժը միասնականությունն է։ Ծեծ ու ջարդի ժամանակները եղել են, անցել են, միգուցե եւ կգա ժամանակը, բայց ծեծ ու ջարդը դա առաջնայինը չի, առաջնայինը այստեղ մեր միասնականությունն է, մենք բոլորի հետ միասնական ենք։ Ու նորից եմ կրկնում, ոնց որ եւ երեկ ասեցի, այսօր ես նոր մեր ընկերներին տեսա, որ նոր խոսեց Միքայելը։ Միքայելն էլ էր, սպիտակ էր Միքայելը, ես քյոմուր սևն եմ, ըստ այսօրվա այս քաղաքական Չախալյան Վահագն, քյոմուր սևը, չէ՞, ենք սևը չենք։ Մենք այսօր չունենք, ի՞նչ ես ասում, նախկին իշխանությունը քեզ ակսորեց Վրաստան, նրա համար, որ ինքը պայքարում էր հայության, ջավակահայության համար, պայքարում էր ազատության համար, պայքարում էր լինելության համար։ Բայց այսօր Միքայելը ստեղ է, ես հիմա այտենց կոչեմ անում բոլոր մեր են մյուս ընդդիմադիր ընկերներին, տարբեր տեղերում սփռված, ժողովուրդ ջան, մեր պայքարը իրար հետ է, միասնական է, մենք իրար մեջ չունենք թշնամիներ, կան ղեկավարներ, ինչ-որ շարժումների առաջնորդներ, որոնք ամեն մեկը ինչ-որ մի բան մտածում, աստված իրանց է, եկեք մենք լինենք իրար հետ, լինենք ուժեր մի նպատակի համար, ու կտեսնեք ոնց են բոլորը գալիս մեր կողքին, բոլորը գալու են, երբ որ կտեսնեն մենք ուժեղ ենք, միասին ենք, իսկ եթե չկարողանանք դա ստեղծենք, ոչինչ չենք պահելու ու կորցնելու ենք ամեն ինչ, եւ մենք եւ դուք չհավատեք, որ որևիցե մեկին հաղթանակը տրվելու, երկիրը, պետականությունը տրվելու, եթե պատրաստ եք ծառայեք, ինչ որ պաշտոն ունենաք թուրքի լծի տակ, կամ չգիտեմ որ մեկի, որ մի պետության լծի տակ, ուրեմն դուք ոչ թե մարտիկներ եք, ազատության, անկախության մարտիկներ եք, ոչ թե դուք մարտիկներ եք ազատագրական պայքարի, ոչ թե մարտիկներ եք ու հայ եք, այլ պրոստը ծառը եք, էժան ծառը, եկեք դառնանք միասնական։ Շնորհակալ եմ։